Ով է ինձանից հրաժարական պահանջել, որ ես հրաժարական տամ։ Այսօր հունիսի 13-ին լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը, անդրադառնալով իր հնարավոր հրաժարականին։ Հարգելի ժողովուրդ, դուք մի բան լավ հասկացեք, որ առասարակ այս երկրում սովորություն են դառել հրաժարականները կամ հրաժարական պահանջել ինքնանպատակը։ Իսկ ով այդ ինձանից հրաժարական պահանջել։ Ես երեք հանրային հեռուստացույցում հայտարել եմ, եթե այո, երկրպագուները և ֆուտբոլասերները ժողովուրդը կուզեն է ես չլինեմ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, միանշանակ ես հրաժարական կտամ։ Բայց այն մի քանի մարդը, ովքեր իրենց անձնական նկատառումներով, կարող է իրենց անձնական սիմպաթիաներով որոշում են, որ ֆորումներում գրեն, որ ես հրաժարական պետք կտամ, ինձ թվում է դա անհետացումն է և անլուրջ մարդիկ են։ Եվ առասարակ այն մարդիկ, որ քննադատում են ինձ, խնդրեին նրանց այդ վիրտուալ կյանքից դուրս գալ, գալ իրական կյանք, և ես պատրաստ եմ ցանկացած ժամանակ տստել ժամերով, օրերով քննարկել, եթե կան խնդիրներ, պրոբլեմներ, խնդիր չկա, թող կան, բայց վիրտուալ կյանքում ապրելը շատ վատ արդեն։ Եվ հեչ հաճելի չէ, երբ որ մարդիկ նստում են մանկապարտեզի երեխաների նման այդ ֆորումներում հայրենիքներ, վիրավորանքներ ու ֆուտբոլային անգրագիտություն են դուրս տալի։ Ասուլիսի ընթացքում Ռուբեն Հայրապետյանը գնահատական տվեց Դանիա-Հայաստան խաղին և մեկնաբանեց Հայաստան-Մալթա խաղի անհաջողությունը։ Մալթայի խաղին մեր ֆուտբոլիստները մտել են բարձրադաշտ, սուպեր ֆուտբոլիստների կարգավիճակով, ես երբեք չեմ փորձի, ասեմ եմ ինչ չեմ մտածում կամ պետք է մեղմացնել, այնտեղ որովհետև դա պետք չի, մտնում են բարձրադաշտ, դա իմ անձնական կարծիք դա և իմ ուսումնասիրության, ինչպես դուք ասեցիք հետևանքը, որ իրենք հեսա Մալտանի ինչ է թերագնահատելով մի ոտքի վրա այսպես ասած գաղթենք ու պատժվեցին։ Դայն էի խաղում, իրենք արեցին են ինչ որ կարող են անել և պարտավոր են անել և իրենց գործը, որ այսինքն ցույց տվեցին են խաղը, որը իրենք 2-3 տարի է խաղում։ Ռուբեն Հայրապետյան անդրադարձավ մի շարք այլ հարցերի. Իմպուլսի առաջնությունից հրաժարվելուն, բանանցի նախագահի հրաժարականին, բարձր մուտքավճարից Ուրարտուի ղեկավարների դժգոհությանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը խոսեց նաև Յան Պոուլսենի վերջերս արված հայտարարության մասին։ Ուրարտու ակումբի ղեկավարները, երբ որ ղեկավարը չի կարելի ասել, երբ որ կազմակերպիչները եկան իմ մոտ, ասում են ինչ եք ուզում, ասում են ուզում ենք թիմ բացենք։ Իսկ որ թիմը բացում են, հետո էլ փակում են, էլի դրան նման։ Եվ ես նա բացատրեցի, որ դա թիմը չեմ բացում, թիմ ստեղծում են, ակումբը ստեղծում են, և ակումբը ինքը չի էր պատկերացնում այդ մարդիկ ֆուտբոլն ինչ է։ Եվ ես երբ որ երկար զրուցեցի նրանց հետ, հասկացա, որ չկա նման որևէ պայման, որ երբ կարող են անել, եթե ընդամենը 2000 դոլար նրանք չեն կարող ճարել, ոնց կարող են նրանք ֆուտբոլի թիմ պահել։ Ասում եմ, որտեղից է ֆինանսավորման աղբյուրը, մանդեր պետք է հայթայթենք սպոնսորներին, պետք է ճարել։ Իսկ ժողովուրդ ջան, դուք մի քիչ չեք պատկերացնում ակում ստեղծել, պահել, ինչ է դա նշանակում, և ես հեչ չեմ ուզում, որ այ ինպուլսի օրը ընկնենք։ Յան Պոուլսենը մեծ ստախոս է։ Յան Պոուլսենին ես խաղից հետո Մոլդավիայի ասել եմ, որ ինչ ես Արտուր Ոսկանյանի խաղացնում վնասածքով ֆուտբոլիստին։ Երբ որ այդ մարդը ցավում է ոտքը, չի կարում խաղա, իր պատասխանը եղել է, որ ֆուտբոլիստը ասել է, ես կարող եմ խաղալ։ Ես էլ ասել եմ, եթե մարզիչը ֆուտբոլիստի ցանկությունով է որոշում սաստավը, կազմը, ուրեմն դուք հեռացված եք հավաքականի մարզչի պատանին։ Դուք բոլորը լավ գիտեք, որ դա մասին էլի է եղել խոսակցություն, այդ ոնց եղավ Յան Պոուլսենը այն ժամանակ չասեց, որ ես միջամտում եմ հավաքականի գործերին, հիմա է ասում, բայց իհարկե պետք է միջամտեմ էլ, եթե շատ մարդկանց համար զարմ, բայց ոնց է լինում, հավաքականը վատ խաղում է, սիրելի գործընկերներ, բոլորդ մեղադրում եք ինձ, ինչ
հրաժարականներ եք պահանջում, խոսում եք, ինչ ասեք իմ հասցեին ասում, բայց ես իրավունք չունեմ միջամտելու հավաքականի խաղին կամ հավաքականի մտնոլորտին, ոնց կարա տես լինի, չի համապատասխանում իրար ձեր բոլորի ցանկությունները։